չի արել որևէ բան դրական, որովհետեւ հայրենիքի ահռելի կորուստ է տվել, ամբողջ մոտ 12,000 քառակուսի կիլոմետր Արցախի մասին է, 150,000, 149,800 մարդու Արցախի մեր հայրենակիցներին։ Ինչից միշտ նշում են 120, 120 չի, 149,000 է։ Տնազուրկ է դարձրել։ Պապերի գերեզմանից զրկել է։ Հազարավոր տարիներ մարդիկ սերունդե սերունդ այդ տարածքում ապրել են, մեկ էլ առը հա բան էր։ Ինքը գնում է Պրագա, ասում որ բան է, այդ մերը չի։ Պուտինի միջայլոց լավ, այսպես ասած, քթին դեմը դրեց, էլի, հա, այդ փաստը, որտեվ դա այդպես է։ Ինքը ստիպված եղավ խոստովանել, որ այո, ինքն է ճանաչել Արցախը, դե հա բոլորս գիտենք, բայց որ ինքը խոստովանի, որտեղ մինչև այդ քանի կար ասում էր նախկիններն են տվել, ես իմով ա տվել, այդ ցնդաբանությունը թութակի նման հարյուրավոր, չգիտեմ, ուղեղի հետ երևի խնդիր ունեցող մարդիկ կրկնում են։